Կարծում եմ կարիք չկա լրացուցիչ ներկայացնել պարոն Գևորգյանի կատարած աշխատանքը, որտեվ պարոն Գևորգյանը անվանի իրավաբան և գիտնականը, որը զբաղեցրել է տարբեր պետական պատասխանատու պաշտոններ և խորհրդային միության տարիներին և Հայաստանի Հանրապետության նորանկախ Հանրապետության ժամանակ և Գերագույն դատարանի նախագահ և Գլխավոր դատախազ և Արդարադատության նախարար և այսօր բոլորս այստեղ ենք, որպեսզի հարգանքի տուրք, վերջին հարգանքի տուրքը մատուցենք և ստեղծվել է կառավարական հանձնաժողով, որպեսզի այս ամբողջ գործընթացը կանոնակարգի և այստեղ հարգանքի տուրք են մատուցել այսօր բոլոր անվանի իրավաբանները, գիտնականները, պետական հասարակական գործիչները և կարծում եմ սա պետք է օրինակ լինի, թե անվանի իրավաբաններին կամ պետական և հասարակական գործիչներին ինչպիսի վերաբերմունք պետք է լինի մեր հասարակությունում։ Մարդկային արժանիքները նամանավանդ պետական համակարգում և իրավագիտության մեջ պետք է գնահատվի և մենք այսօր մեր վերջին հնարավոր հարգանքի տուրքն ենք մատուցում պարոն Գևորգյանի հիշատակին։